Տիկնայք եւ կանայք ստեղծված շակերտավոր բարի ավանդույթի համաձայն, երբ ինչ որ օրենք է փոփոխվում, պետք է նայել թափս այդ օրենքի փոփոխությամբ ինչ քաղաքական նպատակ է դապնդում կառավարությունը։ Օրինակ, երբ փոխվեց հաշվեքննիչ պալատի մասին օրենքը եւ վերացվեց հանրային ֆինանսների բնագավառում փորձ ունենալու պահանջը, ակնհայտ էր, որ առաջարկը մի թեկնածու, որ հանրային ֆինանսների բնագավառում փորձառություն չունի, բայց իրան պետք է նշանակել հաշվեքննիչ պալատի խորհրդի անդամ, եւ այդպես էլ տեղի ունեցավ։ Հիմա ուզեմ հասկանամ, այս օրենքը մտցնելով ի՞նչ քաղաքական նպատակը հետապնդում։ Մեր երկրում նույնիսկ նախագահն է վարչապետի մոտ աշխատում, ակնհայտ է, չէ՞։ Հիմա այդ օրենքը փոխում եք ի՞նչ, այդ նախագահին դաշնամուր նվագելուց բացի ինչ որ մի լծակ տալու եք, թե չէ։ Չէ, եկեք նայենք, գեներալական ուրեմն կոչումներ շնորհելու իրավունքը էլի ոնց որ իրաձեռքից վերցրեցինք, հիմա ԱԱՀ տնօրենն ենք վերցնում։ Լավ, այդ մարդը դուրը չի գալի, հանեք, հանեք, դրեք նորմալ նախագահ, որը երկրում ասելիք ունի, անելիք ունի, բալանսը պահելու իրավունք ունի։ Բայց մենակ այն պատճառով, որ այսօր քաղաքական կոնյուկտուրայից ելնելով պետք է, որ ԱԱՀ տնօրենի նշանակի կառավարության ղեկավարը, ով քաղաքական մարդ է, իտաբերություն նախագահի, որը պիտի որ քաղաքական է, կուսակցական մարդ չլինի, այսօրվա կոնյուկտուրային խնդրի լուծելու համար այդ ինստիտուտն էլ վերջնականապես մի, չեմ ուզում ասեմ, ստերջացնեք, բայց գոնե այդ ինստիտուտն էլ մի վարկաբեկեք։ Շնորհակալ